Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 20։ Ընտրիր դատողություններից ճշմարիտները։ 6-ին գումարած 7-անկան 6 արտահայտության արժեքը 8-անկան մեծ է 6-ից։ Պետք է լուծենք, որը պեսի իմանանք։ 7-անկան 6։ 7-անկան 6 = 42, կգումարենք եւս 1 6 եւ կստանանք 48։ Ապա 48-ը կբաժանենք 8-ի։ Ու բնականաբար կստանանք 6։ Հետևաբար առաջին դատողությունը ճիշտ է։ Երկրորդ դատողությունը։ 8-ին գումարած 4 անգամ 8 արտահայտության արժեքը 4 անգամ 6-ը 8-ից։ 4 անգամ 8 = 32, կգումարենք եւս 1 8 կստանանք 40։ Ապա 40-ը կբաժանենք 8-ի եւ կստանանք 5։ Հետևաբար դատողությունը սխալ է։ 2 անգամ 5 գումարած 7 անգամ 5 արտահայտության արժեքը 9 անգամ 6-ը 5-ից։ Եկեք կատարենք գործողությունները։ 2 անգամ 5 հավասար է 10-ի, 7 անգամ 5 հավասար է 35-ի։ 10-ին գումարած 35-ը հավասար է 45-ի։ 45-ը բաժանած 5-ի հավասար է 9-ին։ Հետևաբար դատողությունը ճշմարիտ է։ 8-անկամ 6-ի հանած 6 արտահայտության արժեքը 7-անկամ մեծ է 6-ից։ Եկեք կատարենք գործողությունը։ 8-անկամ 6-ը հավասար է 48։ 48-ից հանած 6 հավասար է 42։ 42-ը բաժանած 6-ի հավասար է 7։ Հետևաբար դատողությունը ճշմարիտ է վարժություն 123 կատարիր գործողությունները օրինակներով կհամոզվիր որ դատողությունը ճշմարիտ է եթե տրված ծվին գումարենք որևէ այլ թիվ եւ արդյունքից հանենք այդ նույն թիվը ապա կստանանք տրված թիվը եկեք փորձենք 316-ին կգումարենք 200 կստանանք 516 ապա 516-ից կհանենք 200 Եվ կհամոզվենք, որ պատասխանը կլինի 316-ը։ Նույն ձևով 500-ին կգումարենք 298, կստանանք 798, ապա 798-ից կհանենք 298 եւ կստանանք 500։ Վարժություն 124։ Այգը շարքերից մեկի թվերը դասավորել է նվազման կարգով։ Անին այդ թվերի вороժ թվանշաններ փոխարինել է աստղանիշերով։ Որն է այդ շարքը։ Եկեք իժենք, նվազման կարգով թվերը դասավորելիս դրանք գնում են մեծից դեպի փոքր։ Առաջին շարքում, առաջին տիվը՝ երկնիշը, երկրորդը՝ երանիշ։ Հետևաբար փոքրից գնում են մեծ։ Եվ վերջում ունենք նաև միանիշ տիվ, նշանակում է առաջին տողը խառն է դասավորված։ Դա չէ։ Երկրորդ շարքում ունենք երանիշ թվեր։ Եկ վերջում ունենք մեկ երկնիշ, մեկ միանիշ թիվ։ Առաջին երկնիշ թիվը սկսվում է 8-ով, երկրորդը 9-ով, երրորդը դարձյալ 8-ով։ Մեզ հարկավոր է, որ առաջինը լինի ամենամեծը, որովհետև եթե 100-յակը մեծ է մյուս բոլոր հարյուրյակներից, հետեւաբար դա ամենամեծ թիվն է։ Մենք գտանք, որ երկրորդը նույնպես չի կարող լինել նվազման կարգով դասավորված շարք։ Նայում ենք երրորդը։ Ունենք երանիշ թվեր, ապա երկնիշ, միանիշ եւ դարցալ երանիշ։ Միանիշից հետո երանիշ տիվը արդեն աջман կարքե գալիս։ Այս շարքը նույնպես խառն է դասավորված։ Տրամաբանորեն կարող ենք նշել, որ դ է տարբերակը ճիշտն է, բայց եկեք համոզվենք։ Առաջին տիվը երանիշ է, սկսվում է 9-ով։ Երկրորդը եւ երրորդը նույնպես երանիշեն սկսվում են 8-ով նշանակում է երկրորդ հարյուրյակները փոքր են առաջին հարյուրյակներից առաջին հարյուրյակից 900 800 800 ունենք 2 800 եկեք հիմա նայենք տասնյակներին այս թվերին մեկը ունի 6 տասնյակ իսկ մյուսը 5 տասնյակ հետեւաբար 6-ի 5-ից մեծ է Երկ մեզ մոտ եղած 4-րդ թիվը 200 ն է։ 200-ը 800-ից փոքր է։ Հետո գալիս է երկնիշ թիվ, որը տասնյակ ունի իր մեջ, բայց 100-ի ակցունի։ Հետևաբար դա նույնպես փոքր է նախորդ թվից եւ վերջին միավորը նույնպես փոքր է տասնավորից։ Մենք գտանք, որ նվազման կարգով դասավորված է դ տարբերակը։ ヴァժություն 125 Արան կատարեց 7500 դրամի գնումներ, եւ վաճառողին տվեց 1 10000 դրամանոց թղթադրամ։ Վաճառողը որքան դրամ պետք է վերադարձնի արային։ 1 գործողությամբ քննիր։ 10000-ից 10 պետք է հանենք 7500 եւ կստանանք պատասխանը։ Բարձություն 126։ Տեխնոլոգիայի դասին արան բերեց 430 մմ երկարությամբ մետաղալար, իսկ հայկը 40 մմ ոփակ։ Դրանից 620 մմ mm օկտագործեցին, որքան մետաղալար ավելացավ նրանց մոտ։ Նախ պետք է գտնենք, թե որքան մետաղալար বেরեց հայկը։ Դրա համար араի վերած 430-ից կհանենք 40 և կստանանք հայկի վերած թիվը։ 390 մմ mm մետաղալար বেরեց հայկը։ Հիմա եկեք ողբարզենք, թե երկու անկերները միասին որքան ելեցին։ Երկրորդ հարցով 435-ը գումարենք 390 եւ կստանանք 820։ Եվ վերջին հարցով՝ տղաների մոտ եղած 820 մմ mm մետաղալարից կհանենք օկտագործված 620 մմը, mm, որպեսզի ստանանք, թե որքան ավելացավ նրանց մոտ։ Տեխնոլոգիայի դասին Աննան վերցեց 370 մմ mm երկարությամբ ժապավեն իսկ 20-ան 60 մմ mm ով ավելին։ Հաշվիր, թե որքան ժապավեն օգտագործեցին նրանք, եթե օգտագործելուց հետո 180 մմ mm ավելացավ։ Դարձյալ առաջին հարցով 370-ին կգումարենք 60, որով պես իմանանք, թե որքան ժապավեն ել է սոնան։ 375 + 60 = 430։ Հիմա եկեք փորձենք ողզել, թե աննան եւ սոնան միասին որքան վերացին։ 435-ը գումարենք 370 եւ կստանանք 800 մմ երկարությամբ շապավեն։ Երորդ հարցով 800 մմ-ից կհանենք 180 մմ եւ կիմանանք, թե որքան շապավեն օկտագործեցին աղճիկները միասին։ Վարժություն 127։ Ուղանկյունանիստի հանդիպակաց nist-երի վրա գրված թվերի գումարը 500 է գતિչ ճերևացող թվերը 500-ից հանած 399 = կգրենք վարթագույն վանդակի վրա պատասխանը 500-ից հանած 78 պատասխանը կգրենք մանուշակագույն վանդակի վրա եւ 500-ից հանած 9 պատասխանը կգրենք նարնջագույն վանդակի վրա